Հանուն հորի որդվոյի ոգուն սրպո ամեն, հորի մաստություն Հիսուս, դուր ինձ իմաստություն, որ ամեն ժամքու առաջ, խոր հեմ, խոսեմ և գործեմ բարին, և պրգիր ինձ չար խոհերից, խոսքերից և գործերից, և որ միր կու առասներին և ինձ պազմամեղից, աս գործս ծերած մերոց ուղղարայի մեզ դեր, և աս գործս ծերած մերոց հաջողյա մեզ դեր, ամեն։ Ողջույն մեր սիրելի ժողովրդին, սկսում ենք քրիստոնեական դաստիարակություն հաղորդաշար, ինչպես գրեք այս շրջանին մենք խոսում ենք հիմնականում որոշ հարցերի մասին, որոնք ժողովրդին ավելի հետաքրում են, այսօրվա մեր խոսելիքն էլ վստահ եմ, որ շատ շատերին պիտի հետաքրի, որովհետև պետք է խոսենք այն բողոքական կազմակերպությունների մասին, որոնք շատ անգամ մեր եկեղեցին, մեր հոգևորականներին մեղադրում են, որ ինչու են օգտագործում, ասենք, Տեր Հայր կամ Հայր Սուրբ կամ Վարդապետ անունը, ինչու համար, որովհետև Քրիստոս երբեք թույլ չտվեց, որ որևէ մեկը բացի իրենից կամ հորից ուսուցիչ կամ հայր կոչի, ինչպես ասում են Ավետարանի, Մատթեոս Ավետարանչի 23-րդ գլխի 8-ից 10 համարներն են հոգի կոչում, այդ մասին մենք քիչ հետո պետք է խոսենք հայկի հետ, բայց նրանք պարզապես Աստվածաշնչին գուցե լավ ծանոց չեն, որովհետև բավական ապացույցներ կան, օրինակներ կան, թե ինչու ենք մենք, ասենք մեր եկեղեցին հոգևորականներին կոչում այդ անուններով, ասենք ինձ Տեր Հայր կամ Հայր Սուրբ կամ ասենք մեկին Հովնան Վարդապետ օրինակի համար և այլն, որովհետև այն ժամանակ Հիսուս ավելի շատ դատապարտում էր տեղի ապրող փարիսեցիներին և օրենսգետներին, որոնք ցույց տալու համար իրենց հպարտությունը, սնափարությունը օգտագործում էին այդ անունները, պատվանունները։ Ես հիմա ուզում եմ դեզի կարդամ Մատթեոս Ավետարանչի 23-րդ գլխի 6-ից ուրեմն 12 համարները, որտեղ այս մասին խոսում է, թե այդ փարիսեցիները ինչի համար էին օգտագործում իրենց ունեցած այդ պատվանունները։ Ուրեմն սիրում են ընթրիկների ժամանակ պատվո տեղերը, ժողովարաններում նախապատի վաթորները և հրապարակներում ողջույններ առնել ու մարդկանցից կոչվել ռաբի, որ նշանակում է ուսուցիչ։ Բայց դուք որևէ մեկին ուսուցիչ մի կոչեք, որովհետև ձեր ուսուցիչը մեկ է, և դուք բոլորդ եղբայրներ եք, և երկրի վրա ոչ մեկին ձեզ հայր մի կոչեք, որովհետև մեկ է ձեր հայրը, որ երկնքում է, և ուսուցիչներ չկոչվեք, որովհետև Քրիստոս է ձեր ուսուցիչը, և ձեզից մեծ է ձեր Սպասավորը, պիտի լինի, ով իր անձը բարձրացնում է կխոնարհվի, և ով խոնարհեցնում է իր անձը կբարձրանա։ Մոտավորապես այս պարբերությունը բերեցին, որ հասկանալի, թե այն ժամանակ այս փարիսեցիները, որոնք հոգևորականների նման էին, ինչու էին իրենց այդ անունները կոչում։ Շարունակենք, հայկ, ավելի մանրամասնելու համար։ Նախ փորձենք մեկ անգամ ևս հիշեցնել նյութը, մենք սկսում ենք արդեն և բավական ժամանակախոսել ենք եկեղեցակիտությանը նվիրված նյութերին, և այս հարցերը, որոնք որ մենք քննարկում ենք, սրանք այնպիսի հարցեր են, որ ժամանակ առ ժամանակ ձեզ կամ ինձ կամ որևիցե մի հայ հոգևորականի կամ հավատացյալի պարզ, ինչպեսին ես եմ, տրվել են։ Օրինակի համար բավական վերջերս, բոլորովին վերջերս նորից այս հարցադրում ինձ տրվեց, որ շատ շատ տրվող հարցերից մեկն է, ինչ օրինակ քահանային պիտի Տեր Հայր կոչենք, չէ՞ որ Քրիստոս քստակ Մատթեոս 23-ի մեջ ասում է ոչ մեկին հայր մի կոչեք, բացի երկնավոր հորից կամ ուսուցիչ հասկացողությունը կա։ Եվ քանի որ այս հարցերը շատ տարածված են և սրանք իրապես որ մարդկանց հետաքրքրում են, որոշեցինք այս հարցի մասին խոսել նախ, բայց որպեսզի սկսենք այս հարցադրումները, պիտի նախ հասկանանք սրա արմատը որտեղից եկավ։ Քրիստոնեական եկեղեցին դարեր շարունակ, հազարամյակներ շարունակ, մինչև 16-րդ դար և դրանից էլ հետո անգամ երբեք նմանատիպ խնդիր չի ունեցել Տեր Հայրին հայր կոչելու։ Բայց այս խնդիրը ծագեց բողոքականության մեջ, երբ որ բողոքականությունը սկսեց կաթոլիկ եկեղեցու մեջ ամեն ինչ սխալ տեսնել, նաև պահ եղավ, որ սկսեցին նաև կաթոլիկ հոգևորականի անձն ու հեղինակությունը կասկածի տակ դնել, և իրենք իր մեջ այս խնդիրները սկսեցին, ինչու քեզ պիտի Տեր Հայր կոչեմ, դու ով ես, դու քանձ ու հաստատ դասում և այլն, այդ պատրե հասկացողություններ, և ի վերջո իրենք իր մեջ խնդիր ունեցան, հայ եկեղեցին ու հայ հավատացյալը, հայ մարդես խնդրի մեջ բոլորովին չկար։ Ուրեմն սա օտարածին հարց է բողոքականության ու կաթոլիկության մեջ։ Բայց երբ որ հայերը սկսեցին բողոքականությանը ավելի հարել, որոշ հայեր 1800-ականներին, 19-րդ դարում, այդ խնդիրը կարծես իրանք վերցրեցին ու սկսեցին ներմուծել մեր հարաբերության մեջ, և սա արդեն ինքնին ճիշտ հարաբերություն չի, որովհետև օտարի հարցը վերցվեց,
վերվեց մեր իրականության մեջ ու մեզ պարտադրվեց եւ մեր եկեղեցին համեմատվեց կաթոլիկ եկեղեցու հետ, որը որ ճիշտ չէր։ Բայց քանի որ աստվածաշնչային համարը կարծես իբրև այդպեսին կա, ամենակարևոր բաներից պիտի սկսենք, ամբողջը համարներով պիտի խոսենք։ Ես հաշվեցի նոր կտակարանում միայն դերալ մոտավորապես 370 անգամ մոտավորապես հայր բառը կիրառվում է։ Ես ասում եմ նոր կտական, ոչ թե այն, այսինքն Քրիստոսի շրջանում մոտ 370 անգամ կիրառվում է հայր բառը, որտեղ Մատթեոս 23-ում ընթերցեցիք ոչ մեկին հայր մի կոչիր արտահայտությունը։ Եվ թերևս ոմանք կարող են կռալ, թե քանի անգամ է այս բարբերությունը կամ նմանատիպ միտք օգտագործվում, որ ոչ մեկին, օրինակ, հայր մի կոչիր։ Գիտեք քանիս, ընդամենը 1։ Ուրեմն 370 անգամ նոր կտակարանում հայր բառը կիրառվել է եւ Քրիստոսի կողմից, եւ Քրիստոսի աշակերտների կողմից, եւ մեկնիչների կողմից, եւ ընդհանրապես այն ինչ որ մենք ունենք 27 գրքերի մեջ։ Այո, բայց սկզբից էլ այդպեսի ուրեմն բաներ կան, օրինակ Աթամի ժամանակ Աթամն էլ ասած, չէ՞, այդպես պատճառով տղամարդը թողնելու հորն ու մորը պետք է միանա իր կնոջը, կամ ասենք Աստծո պատվիրաններից մի 5-րդը պատվիր քո հորն ու մորը։ Արդեն 5 տակայինց եմ սկսված, կամ ասենք, երբ որ Աստված երևում է Իսահակին, Մովսեսին ասում է, ես քո հոր Աստվածն եմ, պատվիրում է Մովսեսին, այսպես կասես իր Իսրայելացին, ձեր հայրերի Տեր Աստվածը, Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստվածը և Հակոբի Աստվածն է առաքել ինձ։ Հիմա այս ամբողջը չէ, 5 տակայինց է սկսում արդեն առաքել Աստծո։ Մոտեցումը գիտեք ինչ է, որ անձինք ասում են, որ 5 տակարանյան այս մոտեցումը, որ փարիսեցիների անձի մեջ էին տեսնում, վերջացավ։ Եվ նոր կտակարան այլևս 5 կտակարանում շատ ավելին կա։ Եթե 370 նորում հաշվեցի, մոտ 700-ի չափ կա հնում, եթե ոչ 1000։ Բայց իրենք կարծես մի պատնեշ են դնում, ասում են հին անցավ, հինի մեջ հինի մասին չենք խոսում, նորի մեջ Քրիստոսը պատվիրանը տվեց, ու դրա համար է խոսքս, որ նորում, միայն նորում Քրիստոսի պատվիրանն էլ մեջ ներառյալ 370 անգամ մոտավորապես ասվում է հայր բառը։ Միայն նորի մասին է խոսք, եթե հինի մեջ իրենք էլ պատնեշ են դնում։ Եվ այստեղ մոտավորապես, երբ որ դու կոնտեքստը բնաբան ինքնին ընթերցեցիք Մատթեոս 23-ի մեջ, կեղծավորության մասին է խոսում։ Եվ դրա համար, որպեսզի Աստվածաշունչը ընդհանրապես ընթերցողը ճիշտ հասկանա, պիտի նախ փորձի տեսնի, թե նմանատիպ ինչ համարներ կան։ Մատթեոս 23, Մարկոս 12, Ղուկաս 11։ Եթե այս երեքը ընթերցի անձը, որ նույն բնաբանի մասին է խոսքը, կհասկանա, որ Քրիստոսի ասածը կեղծավորության եւ սնապարծության մասին է։ Օգտագործում էին այդ ժամանակվա հարիսեցիները կամ օրենսգետները, եւ այսօրվա մարտահրավերը բացարձակ Աստծո փառքը կամ Աստծուն իբրև հայր ընդունելու մասին է խոսքը, այլ իրենց անձը, իրենց եսը, իրենց հպարտությունը ցույց տալու համար, երևալու համար։ Այդ ժամանակ էլ ցուցամոլություն կար, այսինքն մարդը արդագնապես իրենց ցույց տալու, երևալու, մի ինչպես այսօր կա, դժբախտաբար կարծես 2000 տարի հետո ոչ մի բան չի փոխվել, միայն դարերն են փոխվել, բայց նույն մարդը, նույն սնաբարությունը, նույն հպարտությունը փորձում է օգտագործել նույնիսկ կրոնական իմաստով, հոգևոր իմաստով։ Այո։ Որտեղ որ ասենք հայր ենք ասում, ենք ասում, իբրև աստվածային կոչումի բացարձակ իմաստով ենք ասում։ Եվ որ ասում ենք Տեր հայր, չենք ասում, որ Տեր հայրը Աստված է, այլ ասում ենք Տեր հայրը իբրև պատվանուն, իբրև մի կոչում, որ անուն ես տալիս, ինչպես օրինակի համար մի հատ բժիշկի կամ գիտեմ գիտական աշխատանքներում մեկին ասում ես դոկտոր կամ աստվածաբանության դոկտոր, փիլիսոփայության դոկտոր, ինչ ես ասում, չենք ասում, որ նա ինքը փիլիսոփայության դոկտորը բժիշկ չի, բայց քանի կոչում է իրեն, պատվանուն է, ոչ թե ասենք որևէ ձևով աստվածային աստուծոտ կապված խնդիրը։ Գիտեք, այստեղ հենց հարցադրում ենտեղ էլ, որ եթե մենք համատենք այս երեք համարները Մարկոս 12, Ղուկաս 11, Մատթեոս 23, կտեսնենք, որ մնացած երկու ավետարաններում այս հայր կոչիր կամ ուսուցիչ կոչիր հարաբերությունը չկա, միայն կա այդ կեղծավորության պարագան, եւ սա արդեն ինքնին մեզ օգնում է, որ ճիշտ հասկանանք։ Երկրորդ օգնելը բարեր քանակներ 370-ը մեկի դիմաց, եւ հիմնականում հիմա երբ որ խորքը մոտենանք, ավելի կհստակեցվի Աստվածաշնչում հայր պատվանունը 3 ձևով է օգտագործվում. մարմնական հայր, մարմնավոր, որ բազմաթիվ են հարավոր, հոգեվոր հայր և երկնավոր հայր կամ երկնային հայրը։ Այս երեքը շատ հաճախ դուք ձեր խոսքի սկզբում ասացիք, որ անգետներ կամ քիչ իմացողները նմանատիպ չեն կարողանում տարանջատել։ Մարմնավոր հայրը հստակ է, որ բազմաթիվ անգամ չկա։ Դժվարաբար որոշ երկրներում փորձում են հայր բառը, որ ասենք ծնող իմաստ ունի,
այդ բանը մեջտեղից անեն, որովհետև ծնող հասկացողությունն են մեջտեղ դնում, որպեսզի հայր մայր հասկացողությունը վերանա, դժբախտաբար, որովհետև գիտես ով ու մասին է խոսքը, նրանք ովքեր որ ծնունդը չեն ընդունում իրենց իմաստով, այդ նույնիսկ Լոս Անջելեսի դպրոցներում հիմա այդ հայր մայրը վերացավ, ինչքան գիտեմ, իմացածով ծնող բառը մեջտեղ դրեցին, որպեսզի մյուսներին բան չլինի, վնաս չգա։ Որը սխալ է աշխատում։ Իհարկե։ Ուրեմն հայր հասկացողությունը, օրինակ, դորս կառակելուց 7-րդ գլուխ Ստեփանոսը, որ առաջին հատակն ու բացառիկ քրիստոնյա էր, երբ որ իր խոսքը սկսեց հрьяաներին, հայրեր եւ եղբայրներով դիմեց։ Այսինքն Ստեփանոսը Քրիստոսի պատվիրանը չհերքեց, բայց Ստեփանոսը ճիշտ հասկացավ, թե ինչի մասին էր խոսքը, որովհետեւ գոյություն ունի մարմնավոր հայր, նույն նոր կտականում բազմաթիվ անգամ, գոյություն ունի հոգևոր հայր։ Եվ այստեղ Պողոս Առաքյալը, որ շատ-շատ կարևոր համար է բերում, որ շատերը չեն նկատում, հետևյալն է։ Երբ որ Պողոս Առաքյալը առաջի Կորինթացի 4-ի մեջ այսպիսի բան է ասում, 14-ից եմ կարդում, ոչ թե ձեզ ամոթով թողնելու համար եմ գրում այս, այլ խրատում եմ ձեզ, իբրև սիրելի որդիներ, տեսեք, թեպետ եւ բազում կամ բյուր դաստիարակներ ունենք Քրիստոսով, բայց ոչ բազում հայրեր, ու շարունակում է, որովհետև Քրիստոս Հիսուսի ավետարանով ես ծնեցի ձեզ։ Այստեղ հստակ է, որ Պողոս Առաքյալը արդեն մարմնավոր հայրության մասին չէ, որ խոսում է, խոսում է հոգևոր հայրության մասին եւ ասում է, որ ես Քրիստոսի ավետարանով ձեզ ծնել եմ։ Եվ այստեղ տեսնում ենք, որ ուրեմն հստակ է, որ Առաքյալը ինքը, որ Քրիստոսի падգամը տանողն է, երբեք ու երբեք Քրիստոսի падգամը չպիտի մերժեր, բայց նորից, ինչպես որ Ստեփանոս նախավկան, նույնպես եւ Պողոս Առաքյալը պիտի հստակ մեզ ցույց տար, որ գոյություն ունի մարմնավոր հայր եւ գոյություն ունի հոգեվոր հայր։ Հիմա մկրտչյան ժամանակ դա ավելի ցայտուն է երևում։ Չէ՞ որ ասենք ծնողները կան, որ հայրը մայրը ծնել են երեխային, բայց մեկ ծնողներին շաբիկ չենք հագցնում, այլ հագցնում ենք ընկահորը, որը կնքարը դառնում է առանձնացնելու համար մյուսներից, որ դառնում է նա առանձնակի նշանակություն ունեցող անձ, հոգևոր հայր, հոգևոր հայր։ Ինչ ենք մկրտչյան Քրիստոսի մկրտչյան ժամանակ, այսինքն յուրաքանչյուր երախա, այսինքն չմկրտվող, եւ որ դառնում է Քրիստոսին հետևող, ունի իր հոգևոր հայրը, ինչպես ձեռնադրվող որևէ հոգևորական, դա կլինի ամուսնացյալ քահանակ, ուսագրոն հոգևորական, նա էլ ունի իր հոգևոր հայրը, ձեռնադրող եպիսկոպոսը լինում է իր հոգևոր հայրը։ Այո, ասում եմ հոգևոր ծնող, չէ՞, այսպես խոսել։ Եվ որպեսզի ավելի հստակեցնենք, ի՞նչ է հոր պաշտոնը կամ տիտղոսը։ Նախ ծնել, ծնողն է, սնողն է, եւ ի վերջո դաստիարակողն է, հոգևոր իմաստով վրա ոչ միայն դաստիարակող, այլ նաեւ նահատակության գնացող, զոհողության գնացող անձն է։ Ինչպես որ մարմնականի պարագայում սակա ծնող, սնող, դաստիարակող, այնքան սիրող միջև իսկ զոհողության գնալու չափսեր, նույնպես եւ հոգևորի պարագայում կա։ Հոգևոր ծնունդ, որ կոչեցինք մկրտությունը, հոգևոր սնունդ, որ պիտի տա հոգևոր հայրը, հոգևոր սիրո դրսևորում եւ նույնիսկ միջև զողողության գնացող, որ նույն Պողոսը պիտի աներ, նույն Կորինթոսի եկեղեցու համար, միջև նահատակություն գնար իր որդիների համար, որոնց որ ինքը ավետարանով ծնեց։ Այսպիսին է հոգևոր հայրը, որ կա, եւ կա երրորդ տիտղոսը, որ գերագույն տիտղոսն է, որ երկնային, երկնավոր հայր հասկացողություն է։ Քրիստոս դրա համար պատահական չէր, եւ ուշադիր ընթերցողը պիտի տեսնի, երբ որ ինքը Աստծուն էր դիմում, հստակ դիմոր իմ երկնավոր հայրը կամ ձեր երկնավոր հայրը, որ ինձ հայրս առաքեց, որպեսի հստակ մեզ հասկացնի, որ սա ոչ թե մարմնավոր հոր մասին է խոսքը, ոչ թե հոգևոր հոր մասին է խոսքը, այլ երկնավոր հոր մասին է խոսքը, ով է Աստված։ Եվ երբ որ օրինակի համար ես ձեզ դիմում եմ իբրև դեր հայր, ես ձեզ իբրև երկնավոր հայր, չէ՞ որ դիմում եմ, ես ձեզ դիմում եմ հոգևոր հայր, հոգևոր հայր։ Ուրեմն սա հստակ պիտի մարդիկ իրենց մեջ հասկանան, եւ դրա ամենակարևոր բացահայտումը գիտեք որտեղ է, հայր մեր աղոթքի մեջ, հայր մեր եւ շարունակություն կա, որ երկնքում ես, երկնավոր հայրն ես դու։ Եվ այստեղ է, որ երբեք որևիցե մեկը, հին եկեղեցու որևիցե մի հոգևորական կապ չունի հայտի օտար, իրեն թույլ չի տվը երկնավոր հոր տիտղոս վերցնել, բայց հոգևոր հայր են իրենք։ Եվ սա ամենակարևոր պարագան է, որ հասկանանք, ուրիշ բան, որ ոմանք չեն գիտակցում, որ իրենք հոգևոր հայր են, նույն կնքահայրերի պարագան դուք մեջ բերեցիք, շատ կնքահայրեր այսօր իրենք չեն գիտակցում, պատրաստ չեն, որ իրենք հոգևոր հայր են, որովհետև գալիս են ասենք պարզապես խնդրանք կատարելու, որ ասենք իր հարազատը կամ ընկերը ասել է, որ արի իմ տղայիս կամ աղջկաս կնքահայր եղիր, բայց ինքը այդ հարցի մեջ պատրաստ չի, որովհետև ինքը պետք է իմանա, որ սովորեսնի, չի իմացած բանը ինչպես կարող է սովորեսնի։ Ես իմ խոսքերի մեջ երբեմն որ
խոսում եմ այդ մասին, ասում եմ հոգևոր կնքահայրը, հոգևոր հայրը, պետք է ինքը դաստիարակված լինի հոգևոր գիտությամբ, որ կարողանա ստանիքին մի բան սովորեցնել. Դրա նմանավոր ասենք ծնողը չգիտի եւ ուզում է երեխային մի բան սովորեցնել, որտեղից մի սովորեցնի։ Չկամ ասենք մի մեկ ուզում է մի արեստ սովորի եւ առանց սովորելու ուզում է այդ արեստը օգտագործի, չի կարող։ Իհարկե։ Ես օրինակ ճեմահան ավարտել եմ 6 տարի սովորել եմ։ 6 տարվա ընթացքում փորձել եմ որոշ գիտելիքներ ամբարել, հավաքել, որ կարողանամ այդ գիտելիքներով ժողովրդին ծառայեմ։ Եթե առանց սովորելու ես չէի կարող, մի անգամից գնայի ու սկսեի ծառայել ժողովրդին։ Դրա համար մենք օրինակ ոչ ձեռնադրվելուց հետո նույնիսկ 40 օր մենք վերապատրաստման շրջան ենք անցնում։ Առանձնանում ենք, ինչպես Քրիստոս անապատում առանձնացավ եւ պատրաստվեց մտնելու ժողովրդի մեջ, նույնն մենք իբրև ձեռնադրված հոգեվորական պարտադիր պատրաստվում ենք։ Հիմա այս հոգեվոր կնքահայրը պատրաստ չեն։ Սա արդեն չգիտեմ, չեմ ասում որևէ մեկը մեղք ունի դրա մեջ, բայց տվյալ անձը ինքը պետք է հասկանա, որ եթե այդ պաշտոնը պարտականությունը վերցնում է, պետք է ինքը գիտակցված վերցնի եւ պատրաստ լինի։ Որովհետեւ հենց աղոթքի մեջ եւ նաեւ երբ որ խնդրանքը ներկայացվում է, հարց է տրվում, ինչ է ցանկանում երախան, եւ այստեղ հավատ հույսեր, մկրտություն, արտահայտությունն է գալիս, եւ այստեղ քանան կամ հոգեորականը պատասխանում է աստծո հավատի չափի թող լինի այդ երախային, երախային, որ չմկրտված նա կապչունի տարիքը։ Եվ այստեղ, եթե ես ինքս այս մասին մեկ մկրտության խորհրդի ժամանակ խոսել ենք տարիներ առաջ, եթե ես ինքս չունեմ կամ փոքր հավատքով մարդ եմ կամ հավատք ընդհանրապես հեռու եմ քրիստոնեական հավատքից, ծնողը վատություն արեց իր զավակին, որովհետև փոքր հավատք ունեցողին դարձրեց կնքահայր եւ թող քո հավատքի չափով լինի, ասում է սա։ Իսկ կնքահոր պարագան, որ ես եմ օրինակի համար կնքահայր, ես հստակ հասկանում եմ, որ ես կոչված եմ սնելու, սիրելու եւ նաեւ զողողության գնալու տվյալ զավակի, հոգե զավակի համար, եւ ինձ իբրև հայ քրիստոնյայի սա շատ մեծ պատիվ ու պատասխանատվություն է։ Դա մոր օրինակ ես ամեն անձիպ չեմ համաձայնում կնքահայրություն անել։ Երկրորդը, եթե համաձայնում եմ, հստակ իմ պարտականությունները գիտակցելով հանդերձ։ Եվ դրա համար նկատունեցի, որ հոգեվոր հայրը եւ որ կնքահայրը նրա ընտանիքից, ես ընտանիքով ամուսնության պարագաներ չի իրավունք ունեմ, որովհետեւ հոգեվոր հայրը համարվում է այդ ընտանիքի անդամներից մեկը։ Հոգևոր հայրը։ Իբրև հոգևոր հայրը, գլխավորապես, երբ որ միրոնով կապված են իրար հետ, որևէ ազգակցական կամ մդերմի կամ ամուսնական կապ չպետք է լինի, իրավունք չունեն ամուսնալ։ Դրա համար պատրաստության շրջանը շատ կարևոր է, ուրեմն ոչինչպես ասեցիր, կա մամնավոր հայրը, կա հոգևոր հայրը եւ կա երկնավոր հայրը։ Հիմա այս բողոքականները, որոնք խոսում են, նրանք այս երկուսը հերքում են, ուրեմն մամնավոր հայրը եւ հոգևոր հայրը, եւ ուրեմն շեշտում են երկնավոր հորը։ Բայց ճանապարհը ներքևից է գնում, վերևից։ Ինք կարծիքով տարանջատում երբեք չի դրվում։ Նախ հստակ չեն տեսնում, պատգամը չեն տեսնում, որովհետեւ տեսնեն պատգամը, պետք է լուրջ ուսումնասիրեն, մասնավորաբար եկեղեցու մեծ ուսուցիչ ու սրբերի գրությունները, որոնք ամեն ինչ հստակ են դրել։ Եվ երկրորդ բառը, որ շատ կարևոր է, Տեր բառն է, որ նորից էլի խնդրահարույց է կարծես, ինչի պիտի քեզ Տեր կոչեմ, դու ի՞նչ Տեր։ Եվ այս բառն էլ կարծում եմ շատ կարևոր է ու շատ հստակ։ Նախ, երբ որ ես ձեզ Տեր հայր եմ կոչում, Տեր տիտղոսն եմ տալիս ձեզ, այստեղ ես երբեք ու երբեք նորից ձեզ չեմ աստվածացնում։ Տեր բառը շատ կիրառելի է եղել հնում։ Նույնիսկ այստեղ ամենապարզ բանը, որ դուք մեջ եք վերը Պետրոս առաքյալի մեջ էլ, կինը տղամարդուն Տեր է կոչում։ Այսպես է Սարան, որը հնազան դեր Աբրահամին, եւ նա իր Տերն էր կոչում, առաջի Պետրոս 3:6-ը։ Այսինքն Սարան Աբրահամին Աստված չէր կոչում։ Այո, իր ամուսինն էր, չէ՞, բայց մարդը Տերն էր։ Պետրոսն է մեջ բերում Տեր եւ Տեր ծառը հասկացողությունը միայն չէ, որ մենք տեսնում ենք։ Տերը շատ կա, օրինակ Տեր անգլերեն նոր։ Օրինակ սակի ժամանակ էլ, երբ որ ասենք այդ հարցը տալիս ես Փեսային կամ հարցին, Փեսայի համար ասում ես Տեր կլինես քո, ասենք այս ճանաչիդ կամ աղջիկան ասում ես հավատարիմ կլինես կամ հարազատ կլինես, բայց Տեր բառը օգտագործում ես Փեսայի պարագայում։ Ոչ թե Փեսային աստվածացնում ես։ Ոչ, չենք ասում, դու երկնավոր հայրն ես կամ Տիրոջ Տերն ես։ Դու աստվածն ես, հա։ Այդ ասում ես, որ դու ասենք ընտանեկան կյանքի մեջ, իբրև ասենք գլուխ է տան ընտանիքի, արդյոք Տեր կգանես, խոստալիս ես կա ոչ։ Մյուս էլ ասում, որ դու հավատարիմ կլինես կամ հնազանդ կլինես։ Այսինքն այդ Տեր բառը այստեղ իբրև պատվանուն, իբրև տիտղոս է օգտագործում, ոչ թե իբրև ասենք աստվածային ծագում։ Եվ նույնը օտար լեզուում, օրինակ անգլերենում Lord բառն է, մենք ունենք, ասենք բոլորիս հայտնի Lord Byron-ին։ Lord-երի տուն, Lord-երի պարլատկա։ Սա չի նշանակում, որ ես բոլորն աստված են կամ Lord Byron-ին աստվածացրել են։ Սրանք բառեր են, դրա համար եմ ասում։
քիչ իմացության հետևանքով հետաքրքիր ինչ է հայք երբեմն կան կազմակերպություններ որ բարախաղի մեջ են մնում այո փոխանակ բուն իմաստին մտնեն ասենք բուն հավատքի ասենք այդ խավոր տիրոջ երկրպագության խոնարհության մեջ են մտնելու սկսում բարախաղան են դա բարախաղով մենք հոգևոր կյանք չեն կարող զորացնել մարդու մեջ հավատքը չեն կարող զորացնել բարերով այլ հոգով սրտով աստված ասում է աղոթքին ոչ թե նայում արտաքինի խոսքերի դար սրտի դա նայում Ինչպես է կոսերտով աղոթում ես, թե ճիշտ չես անում։ 1800 տարի առաջ եկեղեցու առաջին եկեղեցու, այսինքն առաջ 200 տարերի հայրերից մեկը, Իգնատիոս Անտիոքացու շահունակությունն է, այսպես աշակերտական Իրինիոսը հետևյալ միտքն էր ասում, որ աղանդավորները իբրև այդպիսին հետևյալ բան են անում, բարերով խաղալով փորձում են իրենց միտքը ապացուցել։ Ես այստեղ երբեք չեմ փորձել պիտակավորել անձանց, որովհետև դիմացինի մեջ կապ չունի ով է։ Չէ, այս բոլորը մենք բարձրապես ժողովրդին տեղեկացնելու համար ենք ասում, դիտակներին իմանան իրենք ինչ ինչ։ Նաև հույս ունեմ, որ նաև նմանատիպ, ասենք, անձին, ովքեր որ այս կարծիքին են, իրենք էլ կլսեն։ Եթե հավելյալ հարցումներ ունեն կամ հավելյալ պարզաբանումներ ունեն, այս ժամանակի ընթացքում մենք չենք կարող, բայց պատրաստենք նաև թող գան եկեղեցի, խոսենք, փաստենք, ապացուցենք, որպեսզի լուսաբանենք, լույս բերենք։ Ես կես ժամանակի ընթացքում չեմ կարող, արի ամեն ինչով ճիշտ մոտեցված, գլխավոր ասացինք, որ եթե սուբյեկտի սերտողություններ կան, առաջնորդանունին դու ունես, մաշտոցներ ունի, երբ որ ասենք ժամանակ կունենաք կամ փորձեք, ժամանակը հարաբերական է, դուք պետք է ցանկություն ունենաք ավելին սովորելու, կարող եք եզրերը գտնել, ճեղերը գտնել, կարող եք գալ ավելի մանրամասն, ավելի ապացուցված ավետարանից մեջբերումներով, կարող ենք ձեզի ցույց տալ, չնայած մեր եկեղեցին այնպես մի եկեղեցի է, որ ոչ մի բանի ապացուցելու կարիք չկա։ 2000 տարվա եկեղեցուն ի՞նչ ապացուցես։ Գիտեք, եթե ճանաչում ես եկեղեցին, ուղղակի սիրահարվում ոչ միայն, այլ ապրում ես եկեղեցով, որտեղ իրապես մանկրամաքուր հավատք ու դավանանք ունի։ Բայց երբ որ չես ճանաչում եկեղեցուն, եւ սա էական չի, 100 տարի կարող ես եկեղեցու պատերից ներս լինել, քո մոմը վառել, քեզ հավատացյալ կոչել, բայց երբեք եկեղեցու ուսմունքին տեղյակ չլինել։ Երբ որ չես ճանաչում, այդտեղ են խնդիրները ծագում։ Արդեն օգտվում են նրանք դրանից, երբ որ դու տեղյակ չես, ինքը գարեսը քարոզում իր սխալը։ Այդ որ չգիտես, բնական է, որ դու ընդունում ես այն, ինչ որ նա է տալիս։ Այո։ Երբեմն մեզ էլ են մեղադրում, ասում են հոգեվորականները մեզ չեն տալիս այն, ինչ որ ասենք մենք պետք ունենք։ Բայց հոգեվորականները մարդ է վերջիվ, չնա մենք ես աստված չեմ, որ ամեն ինչ իմանամ, բայց ինչ որ ունեմ, այդ եմ տալիս։ Բայց երբ որ դու հետաքրքրվես, ցանկություն կունենաս, ամեն ինչ հնարավոր է, սենա առաջներում չի։ Հիմա այն փարկ աստու, ամեն հնարավորություն կա, համակարգիչն էլ կա, ամեն մեջը լիքն են։ Այսինքն հոգևորականներ մեջտեղում է։ Եթե որևէ բան չեք հասկանում, խնդրեմ, մեր հեռախոսի համարն էլ կա, զանգեք, սիրով կփորձենք դեզի օգտակար լինի։ Գիտեք, այդ բառը ասեմ, եթե ցանկացող լինի, դուրը թակող լինի, աստված ինքն է բացելու եւ ուղղորդելու ճիշտ ճանապարհը։ Դրա համար պետք է սիրելի ժողով աստու դուրը ծեցեք։ Աստու դուրը որ ծեցեք, աստված էլ ձեզի ամեն բանով օգտակար կլինի։ Ուրեմն այսօրվա մեր նյութի հիմնական եզրափակիչը, եզրափակին ասելով, որ խոսքը գնում էր հոգևորականին տեր կամ հայր կամ վարդապետ ուսուցիչ ասելու մասին, որ երբեմն բողոքականները մեղադրում են, թե ինչու Հիսուսի, ասենք, այդ աստվածային ծագումները ձեր վրա է գործել։ Բայց եզրակացենք, ասենք, որ սրանք պարզապես պատվանուններ են, դիտողներ են տարբերելու համար հոգևոր մարդուն աշխարհիկ մարդուց։ Հիմա նրան պարոն են ասում, ինձ էլ չէ՞ պարոն ասեն։ Այո։ Չէ՞։ Դիտողս է, պատվանունը ինձ ասում են որպես հոգևոր հայր, Տեր հայր, Հայր Սուրբ, Սրբազան հայր, Վեհապար Տեր եւ այլն։ Սրանք որևէ պատվանուններ են, որոնք որևէ կապ չունեն աստվածային ծագման հետ կամ աստվածային իմաստություն են։ Մեկ է Տերը, մեկ է Աստված, մեկ է Հիսուս Քրիստոս, նա է մեր ուսուցիչը գլխավոր, նա է մեր ամենակարևոր, ոնց որ ասում են, երկրպագության գլխավոր նպատակը։ Մարդը պարզապես իբրև մարդ դիտողներ ունի, որոնք պետք է օգտագործվեն տարբերելու համար մյուսներից։ Ուրեմն աղոթքով փորձենք այսօրվա մեր հոսակցությունը վերջացնել։ Հանուն հոր եւ որդու եւ օգնի ցեր քո ամեն։ Մոլորվասներին դու դարձի բերող, դարձրու ինձ իմ չար սովորություններից, բարի սովորության։ Իմ հոգուն բևեռ սոսկալի օրը մահվան, երկյուղը գեհենի եւ սեր արքայության, որպեսզի զղջամ մեղքերս եւ գործեմ արդարություն։ Եվ որ միրքու արասնին եմ ինձ բազմամեղիս։ Ամեն։